Քննարկվել է պաշտպանության ոլորտում Հայաստանի և Հնդկաստանի միջև համագործակցության ընթացքը։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը ահաբեկչական կազմակերպություն ճանաչելու որոշման կապակցությամբ Իրանում Եվրամիության բոլոր երկրների դեսպանները կանչվել են արտգործնախարարություն։ Իրանը պետք է համաձայնագիր կնքի Միացյալ Նահանգների հետ և երաշխավորի, որ միջուկային զենք չի ունենալու՝ Թրամփ։ Վաշինգտոնը բանակցություններ է վարում Հավանայի ղեկավարության հետ գործարք կնքելու համար՝ Թրամփ։ Թրամփը բանակցություններ է սկսել եվրոպական երկրների հետ նաև Գրենլանդիայի հարցով։ Ռուսաստանը վերսկսել է Ուկրաինայի էներգետիկ ենթակառուցվածքներին հարվածները։ Մի շարք մարզերում էլեկտրաէներգիայի անջատումներ են եղել։ Ռուս-ուկրաինական բանակցությունները տեղի կունենան փետրվարի 4-ից 5-ը Աբու Դաբիում։ Ճապոնիան օվկիանոսի խորքերում հայտնաբերել է հազվագյուտ մետաղներ։